Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2026 թվականի մարտի 5-ի հերթական նիստի աշխատանքները, նախ օրակարգը պետք է հաստատենք, օրակարգի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ չկան, քվեարկության են դրվում օրակարգի նախագիծ, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտողություններ չկան, քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 11 կենսաթոշակների բարձրացման մասին հարցը զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյան, համեցեք պարոն Թորոսյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում երկու կառավարության որոշումներում փոփոխությունների նախագիծը, որի արդյունքում կենսաթոշակները բարձրանալու են Հայաստանի Հանրապետությունում ապրիլի 1-ից կենսաթոշակառուների ճնշող մեծամասնության համար եւ խոսքը 623,353 հոգու համար կենսաթոշակը բարձրանալու է 10,000 դրամ եւ ավելի, մնացած 39,594 հոգու համար կենսաթոշակը բարձրանալու է շուրջ 8,500 դրամով, դրանք հիմնականում երկարամյա զինվորական կենսաթոշակ ստացող մեր քաղաքացիներն են, որոնց կենսաթոշակը արդեն իսկ միջինում կազմում է 95,000 դրամ։ Կենսաթոշակները եւ նպաստների բարձրանալու որոշման մեջ նաեւ նախատեսված է բարձրացում հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար, որոնց դեպքում նույնպես նրանց նպաստները բարձրանալու են ուղիղ 10,000 դրամով եւ հիշեցման կարգով տեղեկացնեմ, որ առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի եւ ֆունկցիոնալության խորը ծանր եւ միջին սահմանափակում ունեցող քաղաքացիների կենսաթոշակները այսօր 39, 37.5 եւ 36,000 դրամ են նպաստները եւ դառնալու են դրանք 49, 47.5 եւ 46,000 դրամ։ Վերջի օրերին իհարկե պարոն վարչապետ շատ ենք խոսել այս փոփոխության մասին, ես եթե թույլ տաք այս պահին կանգ առնեմ, որտեղ ինֆորմացիան, որը որ կհետաքրքրի, փորձեմ հարցերի միջոցով պատասխանել, բայց ընդհանուր առմամբ սա շատ մեծ եւ էական փոփոխություն է մեր արդեն նշեցի 600,000-ից ավել կենսաթոշակառուների համար եւ սա չհաշված այն հետվճարը, որ մենք արդեն բարձրացրել էինք հունվարի 1-ից, ինչը որը կազմում է 20% եւ 10,000 դրամ, մինչեւ 10,000 դրամ եւ այս բարձրացումը բերելու է նաեւ այդ վճարի միջին թվի էլի էական բարձրացման, այսինքն ամեն յուրաքանչյուր դեպքում իհարկե կլինի տարբեր թվեր, բայց միջիններով եւ հնարավոր առավելագույններով դրանք բավական շոշափելի թվեր են յուրաքանչյուր մեր կենսաթոշակառուի համար։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան, հարգելի գործընկերներ, այս որոշման առիթով ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով նախատեսված հարկերը վճարող մեր բոլոր քաղաքացիներին, այն թվում այն օտարերկրյա քաղաքացիներին, ովքեր Հայաստանում աշխատում են եւ հարկ վճարող են, եւ նաեւ ելի ուզում եմ ընդգծել նաեւ այն մարդկանց, ովքեր կամ ՀԴՄ բաց են թողում, թողարկում են կամ էլ եթե բաց թողողները մոռանում են, ձեռքբերողները հիշեցնում են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր թոշակառուներին, որոնցից արդեն ավելի քան 400,000-ը օգտվում է անկանխիկ առևտուր անելու այդ հնարավորությունից, որովհետև նաև առևտրի անկանխիկ համակարգի միջոցով մենք կրճատում ենք ստվերը Հայաստանի Հանրապետությունում եւ այն ժամանակ հիշում եք քննադատություններ կամ մեր հասցեին, որ թոշակառուների թոշակը բարձրացնելու համար ուզում են թոշակառուներին մղեն, չգիտեմ, հարկային տեսություն դարձնում եւ այլն, բայց ես կարծում եմ, որ մեր թոշակառուները դժգոհ չեն, որ իրանք հանրային կյանքում իրանց ակտիվությունը պահպանելու եւս մի լրացուցիչ մոտիվացիա են ստեղծում։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել պետական կառավարման համակարգի մեր բոլոր գործընկերներին, ովքեր իրենց աշխատանքով հնարավոր են դարձրել, որ ի հեճուկս բոլոր կանխատեսումների 2025 թվականի տնտեսական աճը լինի ոչ թե 5.1%, այլ էականորեն ավել։ Եվ ես կարծում եմ, որ սա իսկապես չափազանց կարևոր որոշում է մեր սոցիալական
քաղաքականության արդյունքները, ինչպես ասում են, կապիտալիզացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ քանի որ մենք 2021 թվականին մեր ստանձնած պարտավորություն այս համակարգերով կատարում ենք այսպիսով, այսինքն նվազագույն կենսաթոշակը ավել է պարենային զամբյուղից եւ միջին կենսաթոշակը ավել է սպառողական զամբյուղի արժեքից, ընդ որում ես հասկանում եմ դե յուրե նրբությունները շատ են, բայց ինձ համար հետվճարը այս process-ի մաս է, որովհետեւ ես հասկանում եմ, որ համակարգային առումով այդ տողերը ինչքան հնարավոր մենք սիրում ենք տես տողերը հնարավորինս շատացնել, ես սիրում եմ տողերը հնարավորինս քչացնել։ Այսինքն դա ինձ համար կարևոր չի վերնագիրը, կարևորն է նա, որ մարդը ստանում է այդ գումարը եւ հետեւաբար պարոն Թորոսյան, այս փոփոխությունները վերաբերվում են ապրիլի 1-ից, այսինքն առաջիկա հաջորդ թոշակ, թե Մարտին դեռ չի արդեն վճարված է ապրիլին ստացվող թոշակը արդեն այս փոփոխությունները ներառյալ կլինեն։ Այս չէ, Մարտինը չէ, հաջորդ թոշակը արդեն Մարտինը արդեն վճարված է, պարոն վարչապետ, հենց ուղիղ ապրիլի 1-ին, քանի որ ապրիլի 1-ը աշխատանքային օր է, առաջի աշխատանքային օրը կփոխանցվեն փոփոխված չափերով արդեն։ Շատ լավ։ Մենք մի հատ ուրիշ խնդիր էլ ունենք լուծելու անկանխիկ ձևով թոշակները ստանալը։ Մենք հասցնում ենք ապրիլի 1-ից։ Պարոն վարչապետ, առավոտյան դրությամբ, այսինքն վերջնականապես փակված կամավոր ձևով փոխելու այդ հնարավորությունը 9200 հոգի է մնացել ընդամենը, որ դեռևս փոփոխված չէ եւ այս 25 օրը մոտակա մենք օգտագործելու ենք այդ մեր քաղաքացիների քարտերը տուն հասցնելու եւ վստահ ենք, քանի որ լավ պատրաստվել ենք այս ամեն ինչին եւ իրավական առումով եւ լոգիստիկ տեխնիկական առումով, որ ապրիլի 1-ին այդ քաղաքացիները նույնպես իրենց կեսաթոշակները կստանան իրենց քարտերի վրա։ Ընդ որում ես ուզում եմ անկեղծ ասել, ես 2 տարի եւ ավելի տենց էլ չեմ հասկանում այդ խոսույթը, որ տարիքով կամ սահմանափակում ունեցող մարդկանց հարմար չի թոշակը ստանալ անկանխիկ։ Չեմ կարողանում հասկանալ, որովհետեւ նախ այդ գումարը ավելի անվտանգ է, որովհետեւ այդ գումարի ցանկացած շարժ հետագայում հետագծելի է, ինչ եղավ։ Երկրորդը սահմանափակում ունեցող մարդը այս պարագայում հարավել եւս թոշակը ստանալու համար ոչ մի լրացուցիչ գործողություն անելու կարիք չունի, այսինքն իր սեղանին կամ դրա բանակի մեջ քարտը դրած է, թոշակը գալիս է։ Եվ ես կարծում եմ, որ եթե նույնիսկ ինքը տալիս է ինչ-որ մեկին, որ իր համար առևտուր անեն, այդ դեպքում էլ է հետագծելի։ Ինչ ձեռք բերվեց, ինչ գնով, արդյոք ձեռք բերվեց այն, ինչ որ ակնկալում էր եւ այդպես շարունակ, եւ հետեւաբար ստեղ էլ էս այն դեպքն է, որ տենց բանի ներքո սպառնալիքների ներքո, ոչ թե սպառնալիք է տառմով, որ վայ պրոբլեմ կլինի, ես կլինի, մի հատ էլ նայենք, 2 տարի անկեղծ, հա մեր համակարգին ցանթատ ասում եմ, լավ չանենք, որովհետև խնդիր կլինի։ Ես 2 տարի մտածում եմ այդ ասում եմ, լավ, ինչը չեմ ես հասկանում այս իրավիճակում։ Եվ հետեւաբար լավա ուշ քան երբեք, բայց ինչի համար եմ ասում, եթե հանկարծ իրոք կպրոբլեմ կլինի որևէ տեղ, որ մենք չենք հասկացել այսքան ժամանակ, մենք կգնանք այդ խնդրի հետևից օպերատիվ ձևով կլուծենք։ Պետք կլինի կչեղարկենք մեր որոշումը, ներողություն կխնդրենք, բայց ես չեմ կարող պատկերացնեմ այդպիսի իրավիճակ։ Երկրորդը, մեր մարզային այցելությունները ինչ ցույց տվեց, չնայած արդեն 400,000, որ օգտվում են անկանխիկ առևտրից, արդեն ըստ էության արդեն պարզա, որ համակարգը գնալու է, բայց մենք մինչև հիմա էլ խնդիր ունենք գոնե մարզերում հանդիպած մի քանի թոշակառուների հաղորդակցությունը ուղիղ եթերում ա եղել, ցույց է տալիս մենք խնդիր ունենք մարդկանց ներկայացնել, այնպես անել, որ իրանք տեղեկացված լինեն, թե դա իրանց ինչ օգուտ է բերում։ Այսինքն մենք պետք է այդ առումով միասնական սոցիալական ծառայությունները եւ այլն թող մարդկանց քաջալերեն, որովհետեւ մարդը ասում է, վայ, ես դες դեպք էլ կա, երբ որ իրավիճակա նկարագրում, որ ինքը 5000 դրամ, ասենք, վարկ ունի վճարելու, որը իր համար խնդրեմ, ասում ենք, բայց եթե այդ նույն առևտուրը անկանխիկ անեք, առանց որևէ մեկի խնդրելու, այդ 5000 դրամը կառաջանա, կգոյանա ձեզ համար, հետեւաբար այս ուղղությամբ աշխատենք։ Հաջորդը,
որ կենտրոնական բանկի հետ ենք աշխատել եւ ես նամակագրությունից ճիշտ եմ հասկանում, մի շարք հիմնականում փոքր եւ միջին շահառուներից անկախիկ առևտրի միջնորդավճարը նվազում է մարտի 1-ից, պարոն Գալստյան։ Իհարկե առաջին օրերին դեռ առաջին օրերի մեջ ենք, տեխնիկական խնդիրներ են, որոնք կլուծվեն, բայց մենք այդ որոշումը կայացրել ենք ավելի ճիշտ բանկերի մեր գործընկերների հետ կենտրոնական բանկը աշխատել է, խնդրում եմ կարճ ասել, այդտեղ ինչ լուծման ենք եկել։ Ուրեմն նախ շնորհակալություն պարոն վարչապետ, բանի հետ կապված, որոշման հետ կապված երկու տիպի քարտեր կան, մեկը արկանա, մյուսը արդեն միջազգային քարտերն են։ Միջազգային քարտերի համար գործում է 0.9% սակագին, գործելու է 0.9% սակագին։ Միջև հիմա ինչքան էր։ Միջև հիմա նայած տարբեր բաներ կար, բայց Ուզում եմ հասկանամ նվազում ինչքան է մոտավորապես։ Մոտ կրկնակի նվազում կա։ Ու արկա քարտերի համար 0.5%, որի 0.5% է լինում, թե այդքան նվազում է։ Չէ, 0.9-ից իջնում է 0.5, 1-ից իջնում է 0.5, այնտեղ քանի որ միաթիվ չի, տարբեր տիպի խանութների համար տարբեր։ Այսինքն միջինում մենք էլի մոտ կրկնակի, այսինքն ամեն մեկը իր բանի մեջ մոտ կրկնակի։ Իսկ սա բոլոր տնտեսվարողների համար թե Չէ, սա փոքր եւ վերաբերվում է փոքրներին, սա վերաբերվում է մինչև 150 միլիոն շրջանառություն ունեցող խանութներին, կրպակներին եւ այլն։ Ներողությունը ինչ կապ ունի հարցի հետ, որովհետև հիմա շատ նաև խոսվում է նրան մասին, որ գյուղական վայրերում շատ խուսափում են, թոշակառուներին չեն ուզում անկախիկ առևտրին ընդառաջել, ասելով որ չի աշխատում, որ գնում ենք այդ մարդկանց ենք հարցնում, ասում ենք բա ժողովուրդ ջան, ինչի՞ է ծրագրից չեք օգտվում, ասում են փոքրների համար միջնորդավճարը խնդիր է։ Հիմա մենք քննարկեցինք եւ որոշեցինք աշխատել եւ խնդրել մեր գործընկերներին, որ նաև սոցիալական պատասխանատվության համատեքստում մեր բանկերը ընդառաջ գնան այս տրամաբանությանը եւ շնորհակալ ենք այն բանկերին, ովքեր ընդառաջ են գնում։ Բոլորն են այդ կատեգորիայի մեջ, բոլորը։ Ուրեմն բոլորին ենք շնորհակալ։ Այսինքն եւ տեխնիկական խնդիրների հետ կապված էլ 3 չառաջի օրը երեկոյան բանկերի միությունը հաղորդագրություն տարածեց, այսինքն այն տնտեսվարողները, որոնք նույնիսկ մինչև ամսի 1-ը կամ ամսի 1-ից որոշակի ժամանակ անց կունենան տեխնիկական խնդիրներ, իրանք պիտի լինեին այդ կատեգորիայի մեջ, բայց բանկը չի հասցրել կպցնել, որովհետև լոգիստիկ խնդիրներ կան, այդ տնտեսվարող սուբյեկտների համար մարտի 1-ից հետո վճարված ավել գումարները կփոխհատուցվեն։ Ինքը հետ կտան այդ գումարները։ Սա կարծում եմ շատ կարևոր եւ համակարգային որոշում է եւ հույս ունեմ, որ նաև անկախիկ առևտուրը մարզերում, գյուղական բնակավայրերում կզարգանա։ Իմիջիայլոց ասեմ, տուրիստական հոսքերի համար էլ է սա շատ կարևոր, որտեղ ժամանակակից զբոսաշրջիկները իրանք սովոր չեն արդեն տենց թղթադրամների հետ գործ ունենալ եւ այլն եւ սա կարևոր է։ Շատ լավ։ Հա, եւ հաջորդ հարցը, արգելի գործընկերներ, հիմա քանի որ մենք այդ նպատակներին խնդիրներ լուծել ենք, շատ կարևոր է ունենալ համակարգ, որ մեզ հետ չպտտի։ Այսինքն նվազագույն պարենային զամբյուղ եւ սպառողական զամբյուղ, եւ ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ մենք պետքա դա գնաճի հետ կապենք եւ գնաճով բան անենք, վերանայենք, ինդեքսացիայի ենթարկենք, բայց ստեղ մենք մի խնդիր ունենք լուծելու, այս համակարգը պետքա մի քիչ հետաձգված է գործելու, որովհետեւ որպեսզի մեր բյուջետային process-ները նաև կանոնակարգերը չխառնենք ամեն ինչի իրար, այսինքն 2028 թվականից դա կմտնի ուժի մեջ, որպեսզի նախորդող շրջանի գնաճի տնտեսական աճի արդյունքները արդեն ամփոփված լինեն եւ առաջիկա բյուջետային process-ների ընթացքում մենք դա ամբողջական ունենանք։ Եթե մենք բոլորս ավելի լավ կաշխատենք, այդ թվում տնտեսությունը եւ այլն հարկային եկամուտները ավելին կլինեն, մենք գնայինք, բայց մեր նպատակը, հա, ընդ որում ես ուզում եմ էլի այս ֆունդամենտալ ձևով արձանագրենք։ Էլի ամենայն հարգանքով, բայց ես այդ տողերի միջև շատ տարբերություն չեմ դնում։ Ես չեմ տեսնում տարբերություն քաղաքացին, ես կարծում եմ, որ եթե սոցիոլոգիական հարցում անենք,
մեր թոշակառուների գոնե 97%-ը կասի ինձ չի տակրում ես բյուջետային որ տողով եմ այդ թոշակը ստանում, այդ գումարը ստանում։ Կարևորը որ ես ստանում եմ այդ եւ մեխանիզմն էլ մենք կարող ենք ստեղծագործ լինել, մերը քաղաքական խնդիրը լուծելն է, որ չվատանա, այսինքն եկել հասել ենք այդ կետին։ Հիմա սա թոշակառուի համար բարեկեցություն ինչ բառ թոշակառուի համար ապրուստի ապահովության նոր մակարդակը։ Մեր խնդիրն է, որ առնվազն երաշխավոր ենք, որ այս նոր մակարդակ չի իջնելու։ Ինչքան կավելացնենք փառք աշխատողներին, ստեղծողներին, բայց առնվազն պետք է մենք այս բուֆերը դնենք համոզվելու, որ հետ չի գլորվի իրավիճակը, համեցեք։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ես մի քանի բարձրաբանումներ ուզում եմ զեկուցել հատկապես այդ թվերի բովանդակության վերաբերյալ։ Պարոն Թորոսյանը արդեն նշեց, որ մենք չնայած նվազագույն կենսաթոշակ պարենային զամբյուղի արժեք, խնդիրը վաղուց էինք լուծել, մի քանի տարի առաջ էինք լուծել, որովհետև հիշենք, որ պարենային զամբյուղի արժեքը 34,500 է, 34,500 կամ 35,000-ի սահմաններում, մինչև այսօր, մինչև այս բարձրացումը պարենային զամբյուղի չափով առնվազն ապահովելու խոստում եղել էր կառավարության ծրագրով նվազագույն կենսաթոշակ ստացողների համար, որոնցը 36,000 էր արդեն իսկ նախորդ բարձրացումները հաշվի առած, ավելացնում ենք ևս 10,000 եւ լինում է 46,000։ 46,000-ը 35,000-ից էապես է բարձր, պարոն վարչապետ, եւ եթե անգամ 2027 թվականին արժեզրկումը հաշվի առնելու լինեինք, միևնույն է մենք շատ բարձր ենք այն հայտարարված նվազագույն պարտավորվածությունից կամ հանձնառությունից, որ եղել է կառավարության ծրագրով։ Հետևաբար եւ մտածելու եւ ճիշտ կարգավորումներ սահմանելու ժամանակ մենք առնվազն այս առումով ունենք։ Հաջորդը սպառողական զամբյուղի արժեքի չափ։ Ի վերջո մեր հանձնառությունը եւ խոստումը որն է եղել, որ միջին կենսաթոշակ ստացող մարդը կստանա այնքան, որ կարողանա վճարել սպառողական զամբյուղի կազմի մեջ մտնող ապրանքների եւ ծառայությունների դիմաց։ Ինչպես դուք արդեն ասացիք, եւ պարոն Թորոսյանը նշեց իր խոսքում 49,000 դրամ առ այսօր միջին կենսաթոշակի չափներ, ավելացնում ենք 10,000-ով եւ միայն դրամական այդ հատվածը 59,000 է։ Բացի դա, հետվճարի ձևով յուրաքանչյուր կենսաթոշակառու ունի իրավունք ստանալու մինչև 10,000 դրամ։ Միջինը մինչև այսօր 7,000 էր հետվճարի, եւ մենք այս բարձրացումները հաշվի առնելով կարող ենք վստահ լինել, որ շատերի դեպքում այդ 10,000-ը կլրացվի։ Եվ այս 59,000-ը եւ այդ 10,000-ը միասին արդեն 69,000-ին կարող են մոտենալ, որը նորից էապես բարձր է, քան սպառողական զամբյուղի արժեքը։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա։ Պարոն Թորոսյանի հետ այդ մասին խոսել ենք եւ ես համաձայն եմ, որ ձևակերպումների տեսանկյունից պարոն Թորոսյանի եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հիմնավորումները շատ ամուր են։ Կառավարությունը հայտարարել է, որ միջին կենսաթոշակը բարձր կլինի սպառողական զամբյուղի արժեքից, անկախ նրանից, թե ինչ է մտնում այդ սպառողական զամբյուղի արժեքի մեջ։ Բայց այդ 62,000 դրամի մեջ 6,000 նախատեսված են առողջապահական ծախսերի համար։ Եվ մենք պարտադիր ապահովագրության առողջապահական ապահովագրության համակարգով այն ծախսերը, որ թոշակառուն կկատարեր իր միջին կենսաթոշակը ստանալով, զգալի չափով կատարում ենք ապահովագրության համակարգի հաշվին։ Այսինքն, եթե նույնիսկ չգնահատենք, թե 6,000-ի որ չափն է, որ այլևս չի ծախսելու կենսաթոշակառուն, դա նույնպես պետք է մտովի ավելացնել են 69,000 դրամին, որ արդեն կառավարության կողմից որպես դրամական կամ ոչ դրամական բնեղեն ծառայությունների միջոցով հասանելի հատուցում ապահովում է կենսաթոշակառուների համար։ Սա նույնպես մեկ կետ է, թե մենք ինչու ժամանակ ունենք նորից մտածելու այդ ինդեքսավորումը ավելի ինստիտուցիոնալ հիմքերի վրա կառավարության եկող ծրագրային ժամանակահատվածում լուծելու համար։ Պարոն վարչապետ, ես մի բան եմ խնդրում, որ պարզաբանեմ, հարցին առնչվող է շատ կարևոր եւ այսօր առավոտյան մամուլին ծանոթանալուց նկատեցի, որ այդ հարցը շրջանառվում է, թե իսկ արդյոք այս բարձրացումը, որ տարվա միջին մասում կատարվում է 79 միլիարդ դրամ կամ 78 միլիարդ դրամ ծախսեր է առաջացնելու, ապահովված է համապատասխան եկամուտներով։ Ընդ որում
մեր լրագրողական համայնքը շատ ուշադիր են հրապարակային փաստաթղթերի նկատմամբ, որոնք կառավարությունը տեղադրում է քննարկումների վերաբերյալ, առիթ է դարձել մեր աշխատանքային քննարկումների փուլում ֆինանսների նախարարության կողմից մի դիտարկում, որ այսպիսի ավելացումը մակրոտնտեսական տեսանկյունից ռիսկ է, որ պետք է կառավարել ֆինանսական ծախսերի ավելացման տեսանկյունից, ինչը մենք քննարկած ենք եղել եւ լուծումները նախապես գտել ենք հենց ֆինանսների նախարարության եւ պետեկամուտների կոմիտեի հետ։ Այսինքն մենք նախապես իհարկե այսօրվա քննարկման հարց չի, որովհետեւ մենք այսօր խոսում ենք ոչ թե բյուջետային միջոցներ հատկացնելու վերաբերյալ, որը առանձին որոշմամբ կգա հաջորդիվ, այլ մենք խոսում ենք միայն քաղաքականությունը փոխելու վերաբերյալ։ Բայց առնվազն մեր քննարկումները ցույց են տվել, որ մենք երկու բան ենք անելու, առաջինը հատկացումները կատարելու ենք երամսյակային կտրվածքով լրացուցիչ հատկացումները, որ տարվա ընթացքում ֆինանսական կառավարելությունը մշտապես լինի մեր տեսադաշտում եւ խելամիտ կարգավորումների ներքո, եւ երկրորդը վստահ ենք, որ պետական եկամուտների կոմիտեի հետ նաեւ նախապես քննարկումների արդյունքում ձեր իսկ կողմից նշված արդեն ավելի բարձր տնտեսական աճի բազայի վրա նոր հարկային եկամուտների ակնկալիքներ ունենք, որոնք տարվա ընթացքում իրագործվելու են, իրացվելու են։ Այսինքն առնվազն այս ավելացման կեսը ապահովված է լինելու լրացուցիչ հարկային եկամուտներով, որի մասին մենք ընթացքում տարվա կխոսենք, իսկ մնացած մասը մենք եւ պաուստային ֆոնդում այդպիսի հնարավորություններ ունենք եւ ծախսերի վերաբաշխման եղանակով հնարավորություն ունենք տարվա ընթացքում կառավարելու ենք։ Ես վստահ եմ, որ նաեւ այսօր կառավարության նիստից հետո հավանաբար ձեզ այդ հարցը կտան, դրա մասին ուզում եի նախապես խոսել, որ լինի ընկալում եւ համոզմունք, որ ամեն ինչ կառավարելիության շրջանակում է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, այո, ձեր նշած առաջին հատվածը, որը վերաբերում է սպառողական զամբյուղի մեջ առողջապահական ծախսերին, նախորդ օրերին ձեր նշած ինստիտուցիոնալ համակարգը մեզ ներկայացրեցին հենց մեր թոշակառուները, օրինակ Իջևանի հենց կենտրոնում թոշակառուներից մեկը բացատրեց, որ նախկինում ինքը 30-ից 40 հազար դրամ իր թոշակը վճարում էր դեղեր ձեռք բերելու համար, հիմա այդ դեղերը ստանում է եւ հետեւաբար ինքը ներկայացրեց, որ իր թոշակը ավելի մեկից ոչ թե 10,000-ով է բարձրանալու, այսինքն միջև հիմա արդեն 30,000-ով բարձրացել է եւ ոչ թե 10,000-ով է բարձրանալու, այլ 40,000-ով է բարձրանալու, նույնքը մի քիչ ավելի բան արեց, ես իր Ես այն դեպքն է, որ քաղաքացու ասած թվերը ես տենց նվազեցնում եմ, որովհետեւ բան չլինի։ Եվ երկրորդը մեր բյուջետային հարցերին անդրադառնալու համար եկեք նայենք 2025 թվականին ինչա տեղի ունեցել։ 2025 թվականին մենք բյուջեի եկամտային կանխատեսումը փոխել ենք եւ ավելացրել ենք ինչքան 30 թե 40 միլիարդով։ Եվ արդյունքում կատարման արդյունքում, այսինքն մենք խորհրդանում ընդունած բյուջեից մեր հարկային եկամուտները գերակատարել ենք ինչքան Համեցիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, մենք 26 թվականի բյուջեն պլանավորելուց նախատեսել ենք, որ 25 թվականին պլանավորվածից 30 միլիարդով ավելի քիչ եկամուտ ենք հավաքելու։ Եվ քանի որ այդ պլանի համեմատ Տեղություն էլի պարոն Հովհաննիսյան, որպեսզի հասկանալի լինի նաև հանրությանը ինչի մասին է խոսքը։ Մենք երբ որ պլանավորում ենք 26 թվականի բյուջեն, 26 թվականի բյուջեն պլանավորելիս, երբ որ սկսում ենք, իր նախորդ աստիճանը, նախորդ տարվա բյուջեն է, որի վրա մենք ոտ ենք դնում, որ մեր ոտը դնենք հաջորդ աստիճանի վրա։ Հիմա մեր կանխատեսած ոտը, այս մի աստիճանը եղել է 30 միլիարդով պակաս, քան հետո արդեն հունվարի 1-ին հասկացել ենք, որ մենք մեր այս մի ոտը 30 միլիարդով ավելի բարձր է, քան թե մենք նախկինում մտածել էինք։ Դրան գումարվում է նաև տնտեսական աճի հավելյալ չափի էֆեկտը, որը մեզ Ելի ընդհատեմ, հաջորդ աստիճանն էլ այս մյուս ոտն էլ տնտեսական աճի կանխատեսումների վրա է, որը եւ ներքին եւ միջազգային կազմակերպությունների կողմից նույնն էր, չէ՞ մոտավորապես եւ մերը ավելի բարձր մի քիչ ավելի բարձր, բայց միջազգային կազմակերպություններն էլ մեր ներքին փորձագետներն է կանխատեսում էին, որ մոտավորապես 2% ավելի քիչ կլինի տնտեսական աճը։ Այսինքն այստեղ էլ այս մի ոտն էլ իրականում երբ որ փետրվարի վերջին վիճակագրության կոմիտեն հրապարակեց նախորդ տարվա տնտեսական աճը, այդ ժամանակ մենք տեսանք, որ
կոպիտ ասած, այս մի ոտքն էլ է էականորեն բարձր։ Եվ դրա հետևանքով մենք ակնկալում ենք, որ այս տարի մենք կունենանք 40 միլիարդով ավելի հարկային եկամուտներ, քան պլանավորված է 2026 թվականի բյուջեով։ Եկեք ասենք առնվազն 40։ Եվ բնականաբար մենք ունենք նաև պաուստային միջոցներ, որոնք դրված են տարվա ընթացքում ի հայտ եկող այլ խնդիրներ լուծելու համար, այս երկու աղբյուրներից մենք կարողանալու ենք ֆինանսավորենք այս բանը, բայց եթե թույլ տաք մի դրվագ այդ պարոն Խաչատրյանի ասած մասով, մեր դիտարկումը եղել է այն մասին, որ նախագծի մեջ բացահայտված չի աղբյուրը, բայց մենք իրար հետ քննարկման ժամանակ այդ աղբյուրները իդենտիֆիկացրել ենք եւ ըստ այդը մենք որոշում կայացրել, որ այս ճանապարհով գնանք եւ այստեղ որևէ խնդիր չկա։ Պարոն Խաչատրյան, ձեր ասած մյուս դիտարկման հետ կապված, ինչ եմ ես այդպիսի վստահությամբ այդ կոմպենսացիայի ինդեքսացիայի թեման այդպիսի վստահությամբ ասել։ Այսինքն երկար փորձագիտական որ հաշվի առնելով ձեր ասած ռեզերվների արկայություն։ Այսինքն մեր խնդիրը, որ ես ձևակերպեցի, որ մեր թոշակը սպառողական զամբյուղից ներքև չգնա։ Եվ ես դա առանց մանրամասն փորձագիտական քննարկումների հայտարարեցի, նկատի ունենալով, որ մենք հիմա առաջ ենք։ Այսինքն եւ մենք ռեզերվ ունենք ավելի հանգիստ առանձնի արդյունանալու մտածել, խնդիրը հետեւյալն է, որ մեր թոշակը այլևս երբեք սպառողական զամբյուղի ցածր պետքա չլինի եւ չի լինի։ Սա պատմական փոփոխություն է, եկեք արձանագրենք եւ իմ ասածն է, որ պատմական փոփոխությունը ունի երկու առանձնահատկություն։ Առաջինը, երբ որ դրան հասնում ես, դա շատ լավ է, բայց հետո երբեմն մոռանում ես, որ պետքա խնամք տանել այդ պատմական ձեռքբերման նկատմամբ եւ դա գնում այլի հետագլորվում դեպի իր նախնական վիճակ։ Դա վերաբերում է ընդ որում ամեն ինչին, առիթ ունեցենք, դա վերաբերում է խաղաղությանը, դա վերաբերում է սոցիալական իրավիճակին, դա վերաբերում է կրթությանը, ամեն ինչին, բացարձակապես ամեն ինչին։ Պետքա ֆիքսել եւ խնամք տանել, որպեսզի այն ինչ որ ձեռք ես բերե, դա հետագայում զարգանա։ Հետևաբար ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորի հարգելի գործընկերներ, որովհետեւ իհարկե ոչ բոլորն են դալիճումներ կա, ում այս խոսքերը ուղղված են, որովհետեւ սա ձեր աշխատանքի արդյունք է եւ սա ձեր աշխատանքի ձեռքբերումն է։ Ես մի միտք էլ կա, որը ելի գիտեմ կրքերա բորբոքելու, բայց ես այդ միտքը պետք է ասեմ։ Ես օրինակ մտածում եմ, թե ինչն է պատճառը, շատ կարևոր է արձանագրել, ինչն է պատճառը, որ մենք ավելի մեծ տնտեսական աճ ենք ապահովել, քան կանխատեսվում էր։ Պատճառները բազմիցս են, արդեն աշխատող, արդյունք ստեղծող մարդկանց բոլորին շնորհակալություն հայտնեցի, թոշակառուներին շնորհակալություն հայտնեցի։ Հիմա միտքը, որը կրքեր է բորբոքելու։ Իմ կարծիքով պետական կառավարման համակարգը սկսեց շատ ավելի մոտիվացված աշխատել, երբ որ մենք նախորդ տարվա արդեն մարտից, ապրիլից սկսեցինք քննարկել արդյունքի վրա հիմնված վարձատրության համակարգը ներդնելու մասին։ Արդեն մարտ-ապրիլից մեր ամբողջ պետական կառավարման համակարգը գիտեր, որ վարձատրության համակարգը փոխվելու եւ այդ վարձատրության համակարգը ուղիղ ձևով կապվելու է ցույց տված արդյունքների հետ։ Ես տնտեսական աճ ինքն էլ 2%, ինքը հարգելի գործընկերներ, 2%-ը շատ մեծ տոկոս է, ասենք երկրներ կան, որ տարեկան 2% տնտեսական աճ են ունենում, իրանք իհարկե հիմնականում բարձր զարգացվածության շեմ ունեցող երկրները, իրանք շատ ուրախանում են։ Սա շատ մեծ տոկոս է, եւ ես համոզված եմ ուղղակի իմ վերլուծությունը, որ գործոններից մեկը, որը բերել են նրան, որ մենք այսօր կարող ենք սոցիալական ոլորտում պատմական փոփոխության հասնել, դա վարձատրության նոր համակարգն է, որի ներդրումը մենք սկսել ենք անցյալ տարվա առաջին կեսից, որպեսզի ընդդիմադիրները շատ չչարչարվեն, ասեմ, որ ես հիմա խոսում եմ, որովհետև զգում եմ, որ տերմինաբանությունների մեջ շատ չեն կողմնորոշվում։ Ես հիմա խոսում եմ պարգևավճարների համակարգի մասին։
Այն խոսում եմ այն համակարգի մասին, որը միլիոնավոր դրամներ է բաշխում պետական պաշտոնյաների միջև եւ ուզում եմ ընդգծել, որ 2024 թվականի բյուջեով մենք 4.5%-ը 24 թվականի բյուջեով 25-ի բյուջեով 6.5 միլիարդ մենք բան արեցինք պահպանման ծախսերը պետական համակարգի 6.5 միլիարդ էր Այո, պարոն վարչապետ։ 6.5 միլիարդ մենք հենց պետական համակարգից, այսինքն որ նախկինում կար, էլի տրվում էր պետական համակարգին։ Մենք կրճատեցինք դա, ռեզերվ արեցինք, մինչև հիմա 3.5 միլիարդն ենք ուղղել։ 3.5 միլիարդը ուղղեցինք պետական կառավարման համակարգի ավելի արդյունավետ դարձնելու եւ հիմա 78 միլիարդ այդ թվում դրա արդյունքում սեն շատ կոնկրետ տալիս ենք մեր թոշակառուներին, ընդ որում 78 միլիարդի մեջ, հետվճարը մտնում է։ 78 միլիարդ։ Ես ուզում եմ ցույց տալ, որ ես ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ եւ կներեք շատ գոհ եմ, որ ես ինքս այդ որոշումները կայացրել եմ, որովհետեւ ես հիմա տեսնում եմ այդ որոշումների պատճառահետևանքային կապը։ Այդ որոշումն է, որ ինձ հնարավորություն է տալիս կներեք պերաշկի ուտել, 1000 ներողություն։ Որովհետև ես գիտեմ, որ երկրում ինստիտուցիոնալ մակարդակի կայացման ավելի բարձր մակարդակ կա։ Եվ ես կարիք չունեմ մի բանը ամբողջ գիշեր ասել հան տենեսեն մեկը ինչ անում, ես գիտեմ, որ համակարգը մոտիվացված աշխատում է։ Սա պետության հատկանիշ է։ Սա պետության հատկանիշ է։ Ի վերջո քաղաքական բանը վարչապետը եւ նախարարներն են կներեք, բայց դա նորմալ բան է, իրանք մեծ մասամբ քաղաքական գործիչ են, փոքր մասամբ վարչարար, որտեղ վարչապետը պետք է խնդիրները դնի, համակարգը պետք է գնի, քաղաքական են այդ խնդիրները։ Այդպես է եղել առողջության ապահովագրության համակարգը։ Ես մեր գործընկերներին հրավիրել եմ, ասել եմ, գիտեք ինչ, հունվարի 1-ից պետք է առողջության ապահովագրության համակարգը լինի։ Բայց կներեք, եթե ես նախկինում այդ կնշանակեր, որ ես 15 օր կամ 20 օր կամ մի ամիս պետք է ամենօրյա ռեժիմով զանգեմ, ասեմ, շաբաթը մի անգամ էլեկտրոնային փոստ եմ գրել, ընդ որում ոչ թե առաջին մակարդակի քաղաքական կառավարության անդամների հետ կապված է խնդիր եղել, որ իրանք էլ իրանց հերթին, չէ, պետք է կարողանան համակարգերը, ես իմացել եմ, որ համակարգերը աշխատելու են։ Համակարգերը աշխատելու են, որովհետև համակարգը այն վիճակում է, որ չի կարող մեզ մեղադրել, որ մենք իր կարիքները արհամարում ենք։ Այո, եւ մենք հիմա գերկենտրոնացած պաշտոնյա, գերկենտրոնացած պաշտոնյայի ընտանիքի անդամը նույնիսկ իրեն իր աշխատանքից պետքա չկարողանա շեղի։ Եվ ես այդ պատասխանատվությունը վերցրել եմ ինձ վրա եւ վերցնում եմ եւ ես ցույց եմ տալիս, թե մենք ինչպես նախ 6.5 միլիարդ կրճատեցինք, դա էլ էր ծանր որոշում։ Որտեղ մենք պետական համակարգը սենց դրեցինք եւ կամային որոշմամբ ասցինք 4%-ով 6.5 միլիարդ փող վերցնում ենք ձեզանից։ Ես հիշում եմ, բոլորդ էլ լարված էիք, հարգելի գործընկերներ։ Այդ որոշումները կայացնելն էլ հեշտ չի։ Որոշումները կայացնելն էլ հեշտ չի, բայց այդ որոշումը մեկ կայացվել է։ Հիմա այդ 6.5 միլիարդից, որը ուզում եմ հիշեցնել, նախկինում համակարգի 6.5 միլիարդից 3.5 միլիարդը վերադարձրինք համակարգին այլ մեխանիզմով, այլ խողովակով, այլ բովանդակությամբ, այլ տեքստով, հիմա դրա արդյունքում 78 միլիարդ փոխանցում ենք մեր թոշակառուներին։ Այս լա թոշակառուներին մասին է, չենք խոսում ուսուցիչներին, զինվորականներին, դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ հետեւաբար մենք գնալու ենք այդ ճանապարհով, այո, 3.5 միլիարդ, 4 միլիարդ ամեն կիսամյակում ներդնելու ենք եւ ամեն կիսամյակում մի անգամ դրա դիմաց 100 միլիարդ, մի անգամ 50 միլիարդ, մի անգամ 70 միլիարդ լրացուցիչ միջոցներ են գեներացնելու պետական կառավարման համակարգում։ Սա մենակ մի բանի մասին է, սա այն մասին է, որ մենք որպես պետություն բավարար չափով լրջացել ենք։
բավարար չափով լրջացել ենք եւ ես ուզում եմ շնորհավորել բոլորիս այս կապակցությամբ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ բոլորիդ կրկին այս արդյունքի համար։ Համեցեք։ Շնորհակալություն պարոն վարչապետ, պարոն Թորոսյան, այնուամենայնիվ կոմունիկացիային պետք է մի քիչ ուշադրություն դարձնենք այս թեմայի, որովհետև թոշակառուների հետ հանդիպմանը տարբեր հարցեր էին բարձրացվում, որոնք պետք է հասցեագրել, մասնավորապես օրինակ իրենց տպավորությամբ ինքը որևէ կերպ էլ չի կարող կանխիկացնել գումար այդ քարտից, կարելի է սա կոմունիկացնել Չի ասել, որ կարան կանխիկացնել։ չէ, Դες մեկ օգտակար բան կա։ Օգտակար եւ երկրորդը շատ հանդիպեց իրականում թոշակառուների մեջ, որ իրենց մոտ տպավորություն է, որ սա միանվագ է։ Իհարկե ժամանակը կգա մինչև մայիսի 1 մի անգամյա, հա, մայիսի 1 եւ կտեսնեմ, որ երկրորդ անգամը, բայց մինչև մայիս դեռ 2 ամիս կա, խնդրում սա էլ կոմունիկացնել։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն պարոն Հարությունյան, իրականում ամեն ինչ շատ ավելի պարզ է, քան թվում է։ Այդ ապատեղեկատվությունները միտումնավոր են տարածվում այն քաղաքական ուժերի կամ քաղաքացիների կողմից, որոնք շատ դժգոհ են այս մեր որոշումից, որովհետև նույն եւ իրավական առումով եւ մենք բազմիցս սրա մասին խոսել ենք, այդ երկու հարցերն էլ հասցեագրված են, այսինքն ոչ մեկին չի արգելելու իր իսկ միջոցները օգտագործել այս կամ այն եղանակով, կլինի դա կանխիկ թե անկանխիկ, բայց մենք խրախուսում ենք, որ դա լինի անկանխիկ, որտեղ դա ձեռնտու է թե իրենց թե պետական բյուջեին։ Մարդկանց պետք է ասել, որ կանխիկացնելով իրանք փող են կորցնում։ Այո, իհարկե Իրանք կորցնում են։ կորցնում են փող։ Հիմա ես նաև ուզում եի թվերին անդրադառնալ, նույնը պարոն Հարությունյան, միանվագ լինելուն է, այսինքն երբ որ մենք բարձրացնում ենք ըստ էության թոշակները, դա նշանակում որ ամեն ամիս այն օրը, որոնք նրանք այն քաղաքացիներ ովքեր ստանում են թոշակ, ստանալու են պլյուս 10,000 դրամով թոշակ, չհաշված հետ վճարը, բայց մի բան եմ ուզում ասել, պարոն վարչապետ, դուք այդ պատմական որոշման մասով որ խոսում եք, մենք նույնիսկ նվազագույնն ենք արդեն մոտեցրել, նվազագույն կենսաթոշակը, նվազագույն սպառողական զամբյուղին։ Եվ ես մի երկու թիվ ասեմ, առավելագույն չափով օգտագործելու դեպքում հետ վճարը, նույն հաշվի առնելով նաև մեր մյուս 2% արկա քարտերի դեպքում, ինքը կկազմի 91% նվազագույն սպառողական զամբյուղի 56120 դրամ, այսինքն 46 գումարած հնարավոր ամենամաքսիմալ հետ վճարը։ Միջին ներկայիս հետ վճարի դեպքում ինքը կկազմի 86% եւ կանխատեսվող միջին հետ վճարի դեպքում 89%։ Ինչը ինչի 86%։ Նվազագույն աշխատավարձը, նվազագույն սպառողական, որտեղ պարենայինի դեպքում մենք լուծել եւ շատ անցել ենք, սա նշանակում է, որ նույնիսկ այն ամենացածր ստացողները, օրինակ ծերության նպաստ ստացողները, որոնք որ չունեն բավարար աշխատանքային ստաժ կենսաթոշակ ստանալ, նույնիսկ իրենց դեպքում մենք հասնում ենք նվազագույն սպառողական զամբյուղին եւ մի կտոր էլ ավելացնեմ, երբ որ դուք խոսեցիք ինդեքսացիայի մասին, 28 թվականից արդեն երբ որ պլանավորում ենք, մենք հիմա այնքան ավել ենք նվազագույն սպառողական զամբյուղից, օրինակ կանխատեսվող միջին հետ վճարով, միջին կենսաթոշակը 110%-ն է կազմում վերջին երամսյակի 2025 թվականին նվազագույն սպառողական զամբյուղ, այսինքն մենք 10% այդ ձեր ասած ռեզերվը, որպեսզի պատկերացնենք։ Այո, դրա համար պարոն Թորոսյան, եթե նկատեցիք, դա էի ասում։ Ես այդ թեմայով նախնական քննարկումներ եւ այլն շատ չեմ արել, մի թեթև էլեկտրոնային փոստով, եւ այդ որոշումը շատ վստահ հայտարարել եմ, թվում է այդ ռեզերվը հաշվի առնելով, որ մենք ռեզերվ ունենք, եթե հանկարծ ինչ որ բան այլ դիտանկյունից կնայենք, մենք այդ ռեզերվը կարող ենք օգտագործել, այդտեղ խնդիր։ Բայց յուրաքանչյուր կոնկրետ դեպքով, դա էլ է շատ կարևոր, որովհետև անձը ինքն էլ գիտի ինչքան է իր մաքսիմալը, այդ 22%-ով դա նույնիսկ 117% է կազմում, այսինքն միջին կենսաթոշակ գումարած հնարավոր առավելագույն հետ վճար հավասար է, պարոն վարչապետ, 72000 դրամ։ Շատ լավ։ Մի բան ասեմ միայն, որ մենք այս թեմաների քննարկման արդյունքում պետք է նաև անհատականացնենք, տեսնենք օրինակ, որովհետև մենք հիմա ասում ենք միջին թոշակ եւ այլն, մենք հիմա թվայնացման արդյունքում այդ թվում պարոն Գրիգորյան, մենք պետք է հանրապետության արդեն անհատականացված վստահ լինենք, որ թոշակառու չկա անհատապես, որ պակաս է ստանում բանից սպառողական զամբյուղից։ Պատկերացրեք ինչ եմ ասում։ Այսինքն կանոն ազգանունով մարդուն պետք է իմանանք, որովհետև եթե մեկը տեսնենք, որ
բանը հետ վճարից նորմալ չի օգտվում եւ այլն, պետք է գնանք օգնենք մարդուն, ասենք գիտեք ինչ անկանխիկ առայք այսքան բան կանենք, որ เป զի մենք որովհետեւ հիմա ես չեմ բացառում էլի լինում է դեպքեր, որ մեկ էլ մի քանի դեպք է լինում, որ իրականում այս թվերը չեն ճշգրտվում, հետո ի ցույց է դրվում։ Դրա համար հետագայում գործիքները պետք է օգտագործենք, որ մենք քաղաքականությունը ներմուծեցին, համակարգը մեզ ասի, գիտեք ինչ, հանրապետությունում 300 թոշակառու կա, որի հետ կապված շեղում կա միջինից, եւ մենք պետք է 300 մարդու հարցը կարողանանք լուծել։ Եթե նման ես վստահ չեմ Այդ նման։ հիմա էլ կարող ենք անել, այսինքն մենք բոլորին անհատականացված գիտենք, ով ինչքան է ստանում, ով ինչքան հետ վճար է ստանում։ Դե շատ ավելի լավ, պարոն Թորոսյան, հիմա ինչ որ դուք հայտարարեցիք, խնդրում եմ մի հատ ստուգեք, որ անհատական մակարդակով իմանանք, որ մեր քաղաքական հայտարարությունները 100% ծածկույթ ունեն։ Եթե 100% չի ծածկույթը, մենք հետագայում մտածենք ոնց անենք, որ 100% ապահով։ Մի կարճ մեկնաբանություն 100% ծածկույթ է այն ինչ որ հայտարարում ենք, բայց նվազագույնի դեպքում ես ասացի ինչքան ենք մոտենում նվազագույն սպառողական զամբյուղին, մենք գիտենք այդքան քաղաքացի ունենք եւ հետագա մեր քաղաքականությունները մշակելիս կարող ենք անդրադառնալ նաեւ այդ սեգմենտին։ Շատ լավ։ Մեր գործընկերները արդեն ակնարկում են, որ մենք թոշակառուներին արդեն բան արինք, այտենց շփոթեցրինք, մոլորեցրինք, հիմա մարդիկ հետևելով գլխի չեն ընկնելու ինչի մասին է, ես առաջարկում եմ, որ մնացած հարցերը հետագա հարցերի քննարկմանը անդրադառնանք, հիմա արձանագրումն է, որ ապրիլի 1-ից եւ հետագայում թոշակները 10,000 դրանով միջինում 10,000 դրամով բարձրանում են, ինչի կապակցությամբ բոլորի շնորհավորում եմ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 19 էլեկտրոմոբիլների շարժիչների հզորության հաշվարկման առանձնահատկությունները սահմանելու մասին հարցազեկուցող ներքին գործերի նախարար Հարփինե Սարգսյան, համեցեք տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացված նախագիծ, որով առաջարկում ենք փոփոխել գործող կանոնակարգը էլեկտրոմոբիլների հաշվառման, ընդ որում պիտի փաստեմ, որ նախագծի առաջարկը, այսինքն փոփոխության առաջարկը եկել է մեր քաղաքացիներից, անցած տարվա կտրվածքով մի շարք դիմումներ ենք ստացել, որով դիտարկել ենք այն հարցը, որ հաշվառման կարգը փոփոխենք, որպեսզի գույքահարկի հաշվարկման կանոններում եւս միատեսակություն կարողանանք երաշխավորել մեր քաղաքացիների համար։ Որն է հիմա խնդիրը եւ ինչ ենք լուծում նախագծով։ Այս պայծրությամբ էլեկտրոմոբիլների հաշվարկման տեսանկյունից շարժիչի հզորությանը վերաբերող երկու ցուցանիշ ունենք, խոսքը առավելագույն կամ պիկային հզորությանն է վերաբերում եւ երկրորդը կայուն հզորությանն է վերաբերում։ Ընդհանուր առմամբ համաշխարհային մակարդակում ավելի շատ նախապատվությունը տրվում է կայուն հզորությանը, որը թույլ է տալիս ուղղակի երկար ժամանակ մեքենան վարել, չվնասելով մարդկոցը, սա հիմնական ընդունելի չափանիշն է։ Իսկ պիկային հզորությունը ըստ էության շատ կարճատև ժամանակահատվածում արագացմանը նպաստող առավելագույն հզորությունն է, որն ավելի շատ մարքեթինգային տրամաբանության մեջ միշտ որպես կանոն ավելի բարձր է լինում, քան իրական պատկերն է ստացվում, բայց մեր ներպետական կարգավորումներում մենք ընդհանուր առմամբ որպես ընդհանուր սկզբունք վերցրել ենք պիկային հզորության չափիչը որպես այդպիսին, իսկ ԵԱՏՄ ընդհանուր կանոնակարգը այնպիսինն է, որ ԵԱՏՄ ռեեստրում գրանցվում են միայն անհատապես այն էլեկտրոմոբիլները, որոնք ունեն էլեկտրոնային անձնագիր, եւ այդտեղ նշվում է միայն կայուն հզորությանը վերաբերող ցուցանիշը։ Հիմա ինչ ենք առաջարկում ըստ այդմ։ Առաջարկում ենք, որ մեր ընդհանուր կանոնակարգում հետևյալ կերպ շարժիչի հզորությունները նշենք։ Առաջին հերթին, եթե այո, ԵԱՏՄ ռեեստրում ունի էլեկտրոնային անձնագիր, որտեղ որ կայուն հզորության ցուցիչը կա, այս շարժիչի հզորությունն է հիմք վերցվելու գույքահարկի հաշվարկման տեսանկյունից։ Բայց ինչ եթե չկա այսպիսի բան, որովհետև տվյալ էլեկտրոմոբիլի համար անհատական է լրացում, այսինքն էլեկտրոնային անձնագիրը, սա չենք կարող միատեսակ դարձնել բոլոր էլեկտրոմոբիլների սեփականատերերի համար։ Մենք նախատեսել ենք հետևյալ գործակցային տրամաբանությունը եւ պրոգրեսիվության կանոնն ենք իրարել ըստ էության, մինչեւ 250 ձիաուժ ունեցող տրանսպորտային միջոցների դեպքում, էլեկտրոմոբիլների դեպքում հաշվարկել ենք առավելագույն պիկային հզորությունը
բաժանած 1.5 գործակցի, իսկ եթե 250-ից ավել ձիաուժ ունեցող տրանսպորտային միջոցների մասին ենք խոսում, 250-ի նկատմամբ կիրառվում է 1.5 գործակիցը, իսկ դրանից արդեն մնացյալ մասով կիրառում են 2.5 գործակիցը։ Որպեսզի մեր քաղաքացիների համար ավելի պարզ լինի, ես իրական կյանքից վերցված օրինակներով նկարագրեմ, իհարկե չնշելով որևէ մակնիշ, որպեսզի նաև գովազդ չունենանք։ Օրինակ, եթե ունենք 544 ձիաուժ պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլ, ներկա դրությամբ, եթե այն 2025 թվականի արտադրության է, գույքահարկը հաշվարկվում է 666,000 դրամ պիկային հզորության տրամաբանությամբ։ Բայց մեր գործակցային տրամաբանությամբ կվճարի քաղաքացին այլևս 276,000 դրամ։ Եվ մեկ այլ օրինակ, եթե խոսում ենք մինչև 250 ձիաուժ պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլների մասին, պայմանական վերցնենք 218 պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլ, այս ձևով 2025 թվականի արտադրության էլեկտրոմոբիլի դեպքում այս պայդրությամբ վճարվում է 133,400 դրամ գույքահարկ, բայց նոր հաշվարկային գործակցի պայմաններում քաղաքացիները կվճարեն 43,500 դրամ։ Նշեմ, պարոն վարչապետ, որ այս ընդհանուր առմամբ կանոնակարգումները կվերաբերեն, կտարածվեն շուրջ 20,000 ֆիզիկական անձանց նկատմամբ եւ 4,000 իրավաբանական անձանց նկատմամբ, սա ընդհանրական հաշվարկ ենք իրականացրել եւ անցումային որոշակի կանոնակարգումներ ունենք, որպեսզի դաշտը մաքուր լինի եւ պատկերը պարզ լինի քաղաքացիների համար։ Նախ կարգավորումը տարածվելու է նաեւ գործող էլեկտրոմոբիլներ ունեցող մեր քաղաքացիների նկատմամբ, բայց որևէ հետ հաշվարկ եւ այլն չենք իրականացնելու 2026 թվականի հունվարի 1-ից սկսած հաշվարկը կիրականացվի եւ մինչեւ տարեվերջ մեր հարգելի քաղաքացիները ունեն ժամանակահատված արդեն այս նոր ձևաչափով կատարելու վճարում, իսկ եթե օրենք այս կարգավորումն ուժի մեջ մտնելուց հետո է ձեռք բերում անձը էլեկտրոմոբիլ, ապա դրան հաջորդող ամսվա 1-ից արդեն հաշվարկը կիրականացվի։ Փաստեմ, որ կարգավորումը նախատեսել ենք, որ ուժի մեջ է մտնում 2026 թվականի ապրիլի 1-ից, ինչու ենք նախատեսել ապրիլ 1-ը, որովհետև չենք ուզում մեր քաղաքացիներին ծանրաբեռնել լրացուցիչ դիմումներով, մենք մեր թվային հարթակը այնպես կվերադասավորենք, որ ավտոմատ կերպով ցուցանիշային փոփոխություններ կունենանք եւ քաղաքացին ուղղակի մտնելով road police հարթակ իր անձնական էջ կկարողանա տեսնել արդեն նոր հաշվարկման ձևաչափը։ Փաստեմ նաեւ, որ կարգավորումները նախատեսել ենք ուժի մեջ թողնել մինչեւ 2028 թվականի դեկտեմբերի 31-ը, որպեսզի դրանից հետո արդեն հասկանանք թողնում ենք նույն ռեժիմը, թե արդեն լավարկման որոշակի քայլեր ենք ձեռնարկում, կարծում ենք, որ սա նաև կնպաստի խթանելու էլեկտրոմոբիլների շրջանառությունը, շարունակելու խթանել էլեկտրոմոբիլների շրջանառությունը հանրապետությունում, եթե հարցեր լինեն, սիրով այսքան։ Շնորհակալ եմ Տիկին Սարգսյան, հարգելի գործընկերներ, դե էլեկտրոմոբիլները նոր երևույթ են մեր կյանքում եւ իհարկե այստեղ տարբեր հարաբերություններ են առաջանում եւ վերջին ամիսներին շատ ակտիվ մենք անդադ դիմումներ, նամակներ ենք ստանում, ազդակներ ենք ստանում, որ էլեկտրոմոբիլների գույքահարկի վճարման համակարգը ճիշտ չի արտացոլում իրավիճակը, մարդիկ նաեւ որոշակի իրենց դիրքորոշումների հիմնավորելու համար մեխանիզմներ էին գտնում եւ մենք լսեցինք փաստարկները եւ տեսանք, որ իսկապես այդ մեքենաների մասին մեր սովորական պատկերացումները պետքա փոխվեն, որովհետև այնտեղ կամ մի ձիաուժ հզորություն, այստեղ մի քիչ տարբեր բաներ կան։ Հիմա մենք այս կարգավորումը անում ենք, որ նաև տեղավորվում է մեր էլեկտրոմոբիլների օգտագործումը խթանելու տրամաբանության մեջ եւ հետեւաբար արդեն Տիկին նախարարը ներկայացրեց արդեն առանց լրացուցիչ թղթարարությունների, այսինքն բազան նաև կթարմացնի, մարդիկ էլ տեղեկանք վերցնելու, տեղեկանք տանելու, ապացուցելու անհրաժեշտություն չեն ունենա, մեքենան պետական համակարգում գրանցված է եւ արդեն գույքահարկը վճարելիս կերևա եւ այդ հաշվարկները հենց տեղում կանեն, այսինքն էլեկտրոմոբիլների տերերը այլտեղ գնալու, թուղթ տեղեկանք վերցնելու անհրաժեշտություն չեն ունենա։ Խնդրեմ, կան այդ դիտարկումներ, համեցեք բանտորից։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ես ուզում եմ նախ ասել, որ սա շատ սպասված որոշում է եւ ասում եմ սա որպես վաղուց նաեւ էլեկտրոմոբիլ շահագործող անձ, բայց երկու հարց ունեմ Տիկին Սարգսյանին, որպեսզի պարզ լինի։ Կան քաղաքացիներ, այդ թվում ես օրինակ, որ այդ էլեկտրոնային անձնագիրը վերցրել եմ եւ նոր չափել եմ, ես ճիշտ եմ հասկանում, որ այդ քաղաքացիների վրա դա չի տարածվելու, այսինքն եթե մենք ունենք արդեն նոմինալ կայուն հզորությամբ տեղ անձնագիր, որը գրանցված է ձեր մոտ, դա մնալու է կայուն։ Այդ մեկ եւ երկրորդը
մենք ունեինք նաև կարգավորում, որ եթե այդ մեքենան ունի պաշտոնական ներկայացուցչություն Հայաստանի Հանրապետությունում եւ այդ պաշտոնական ներկայացուցիչը տալիս է փաստաթուղթ, ժամանակին տվել է փաստաթուղթ, որ արդեն նոմինալով է հաշվված, իրենց վրա էլ չի տարածվելու, թե իրենց վրա տարածվելու, իրանք չեն արել չափումը, բայց ունեն փաստաթուղթ, որի մեջ գրված է ավելի ցածր ձիաուժ, քան պիկային ձիաուժն է։ Առաջին հարցադրման մասով, պարոն Թորոսյան, առաջին դեպքում ձեր կողմից նշված չափման ցուցանիշները արդեն իսկ արտացոլված են ԵԱՏՄ ռեեստրում, այսինքն ձեր մասով կա առանձին ձևավորված էլեկտրոնային անձնագիր, հետևաբար այս կանոնակարգը չի տարածվելու այդ դեպքերի վրա։ Մենք նախատեսել ենք հստակ, որ առաջին չափման միավորը հենց ԵԱՏՄ ռեեստրն է, եթե չկա էլեկտրոնային անձնագիր գեներացված, նոր անցում ենք կատարում այս գործակցային տրամաբանությանը եւ արտադրողից բերած թղթերի մասով եւս անցում են կատարելու այս նոր գործակցային տրամաբանության։ Այսինքն, եթե նույնիսկ նախկինում արտադրողը որևէ ձևով տվյալ է տվել էլեկտրոմոբիլի մասին ու պայմանական հաջողացրել է անձը դա գրանցել ԵԱՏՄ ռեեստրում, որևէ խնդիր չկա։ Բայց եթե շտեմարանում տվյալը առկա չէ, գնում ենք այս նոր չափման միավորին եւ պիտի փաստե, որ մինչեւ այս պահը ռեեստրում գրանցված 400 մոտ 473 ավելի ճշգրիտ էլեկտրոմոբիլներ են ունեցել, որոնք որ հստակ ունեն ձևավորված էլեկտրոնային անձնագիր, այսինքն կա հզորության միավորը նշված, մեր այդ քաղաքացիները որևէ ձևով փոփոխության չեն ենթարկելու իրենց գույքարկը, որովհետև վստահաբար ավելի ցածր է, իսկ մյուս քաղաքացիների դեպքում վստահեցնում եմ, որ բոլորի դեպքում գործակիցը կիրառելու պայմաններում նվազելու է գույքարկի հաշվարկման չափերը։ Շատ լավ, կան այլ հարցեր, դիտարկումներ, չկան, դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Տիկին Սարգսյան, պետք է նաև հարթակներում տեսնել մարդկանց մոտ ինչ հարցեր կա, հավաքագրել այդ հարցերը եւ բարձաբանումներ տալ համապատասխան։ Հարց համար 20 դպրոցներ տանող ճանապարհների նորոգման նախագծանախաշվային փաստաթղթեր ձեռք բերելու մասին։ Համեցիկ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ լրացումներ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համար 19-10 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով նախատեսվում է 339 միլիոն դրամ հատկացնել մարզպետների աշխատակազմերին դեպի կլաստերային դպրոցներ տանող ընդհանուր 7.4 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածների հիմնանորոգման նախագծանախաշվային փաստաթղթերի ձեռքբերման, դրանց փորձաքննության ծառայությունների, ինչպես նաև 1.4 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածի հիմնանորոգման համար, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, միևնույն ժամանակ ասեմ, որ կառավարության չեզեկուցվող հարցերով մենք եւս 503.5 միլիոն դրամ այսօր հատկացրել ենք 470 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածների եւ 10 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, նորոգման, միջին նորոգման, վերակառուցման եւ կառուցման նախագծանախաշվային փաստաթղթերի պատրաստման եւ փորձաքննությունների ծառայությունների ձեռքբերման համար սա համանման արդեն երկրորդ որոշումն է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խուդացյան։ Հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցը վերաբերվում է նորակառույց դպրոցներ տանող ճանապարհները հիմնանորոգելուն։ Խոսքը 300 դպրոց ծրագրի շրջանակներում կառուցվող դպրոցների մասին է։ Հիշում եք, որ մենք խոսել ենք, որ երեխաները պետք է գնան նոր դպրոց, նոր ճանապարհներով եւ իհարկե տրանսպորտային հարցի լուծման մենք մեր նախնական պատկերացումը ունեինք, բայց նաև հետագայում ծնողների հետ հաղորդակցության ընթացքում որոշակի նոր գաղափարներ են իհայտ եկել, դա էլ կփորձարկենք։ Ես ուզում եմ անդրադառնալ նաև այն թեմային, որ տարբեր տեղերում փորձ է արվում շահարկվել, թե Հայաստանի Հանրապետությունում դպրոցներ են փակվում։ Հայաստանի Հանրապետությունում դպրոցներ չեն փակվում, Հայաստանի Հանրապետությունում դպրոցներ կառուցվում են։ Եվ ես նման խոսակցություն ունեցել եմ մի քանի բնակավայրերում, երբ որ կային շատ հարգելի քաղաքացիներ, ովքեր ասում են մեր գյուղի դպրոցը փակվում է։ Ես ասում եի, սիրելիներս, ձեր գյուղի դպրոցը չի փակվում, ձեր գյուղի համար նոր դպրոց է կառուցվում, որից հետո ասում էին, որ գիտեք ինչ, բայց դպրոցը 5 կիլոմետր են կողմա, կամ չգիտեմ, ինչ որ 3 կիլոմետր, 2 կիլոմետր են կողմա, եւ մեր բանից բնակության տարածքից դուրս։
Եվ այդտեղ ես փաստարկներ էի բերում եւ այդ մի քանի հանդիպումներից հետո ես եկա Երևան եւ արեցի հետեւյալ էքսպերիմենտը։ Ես խնդրեցի, որ չափեն կինոհայրենիքի մեր տնից դեպի այն դպրոցը, որտեղ իմ երեխաները, բոլոր երեխաները, երբ որ կինոհայրենիքի տանն էին ապրում, բոլորը գնացել են դպրոց։ Սկզբից մինչև վերջ նույն դպրոցը։ Եվ պարզվեց, ինչ? Եվ պարզվեց, որ 6.5 կիլոմետր մի ուղղություն է։ Այսինքն, ես տեսեք, այն ժամանակ ոչ մեկ ոչ մի որոշում չի կայացրել, ոչ մի վարչական որոշում չի կայացրել, իմ երեխաները, իմ միջոցներով, իմ ծախսով 6.5 կիլոմետր ամեն օր գնացել են, 6.5 կիլոմետր հետ են եկել։ Հիմա փորձ կա ասելու, որ որևէ ամենայն հարգանքով ընկալում է նա, որ որտեղ է կրթության որեկը ավելի լավ, ասենք ենթադրենք որևէ հեռավոր գյուղում, թե միջին վիճակագրական, թե Երևանում։ Ակնհայտ է, չէ, որ Երևանում։ Եվ եթե կներեք մի քիչ բան հնչի, այն ինչ որ ես իմ սեփական երեխաների համար արել եմ, ես հիմա օգտվելով այս իմ կարգավիճակից եւ մեր գործընկերների հետ անում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաների համար, որպեսզի նրանք գնան դպրոց, որտեղ լինի ֆիզկուլտուրայի դահլիճ, որտեղ լինի պատշաճ միջավայր, որովհետև մենք անընդհատ հնարավոր չի 6 հոգանոց դպրոցում երեխայի համար ապահովել կրթություն, որովհետև կրթության կարևոր մասը հաղորդակցության մեջ լինելն է։ Մենք երեխային 15 հոգանոց դպրոցում 10 տարի պահում ենք, հետո բաց ենք թողում 1000 ներողություն այդ ձևակերպման համար 7 միլիարդ ներկայացուցիչ 8 միլիարդ ներկայացուցիչ ունեցող կներեք դրանից առաջ մի քանի հազար ներկայացուցիչ ունեցող բանակ ենք ուղարկում, հետո ասում ենք բայց երեխան զինվորը արդեն ինչի սենց եղավ, ով է վերլուծում սենց բաներ, ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ։ Հանրապետությունում որևէ դպրոց չի փակվում, հանրապետությունում փակվում են ավերակներ եւ բացվում են դպրոցներ, որտեղ երեխաները ունենան բեմ, որտեղ երեխաները ունենան միջավայր, որտեղ երեխաները ունենան լաբորատորիաներ, որտեղ երեխաները ունենան ճանապարհներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա կարևոր արձանագրում է։ Եվ հիմա իհարկե առիթը ճանապարհներն են, բայց ես ուզում եմ, որ մենք սա ընդհանրապես այդ թեմաներով բանի չքմեղանալու որևէ առիթ ոչ միայն չկա, այլև ընդհակառակը մենք պետք է այս ակտիվ կերպով մարդկանց ներկայացնենք, թե ինչ է կատարվում, որովհետև ես համոզված եմ Երևանի աշակերտների մի զգալի մասը, որ 6, 7, 8, 9, 10, 11, 20, 30 կիլոմետր ամեն օր կտրում է, գնում է դպրոց, հետ է գալիս։ Ոչ մեկ չի բողոքում դրանից։ Բայց ասում են, չէ, բանի, գյուղի երեխեքին, պահեք ցեխերի մեջ։ Ոչ, չի, մեր երեխեքը ոնց որ Երևանի էլիտար երեխաները, այնպես էլ մեր գյուղի երեխաները ասֆալտապատ ճանապարհներով պետք է գնան թոփ մակարդակի դպրոց, պետք է ստանան թոփ մակարդակի կրթություն եւ տրանսպորտին էլ կանդրադառնանք, այո, որովհետեւ այդտեղ նորմալ, չեմ ուզում ասեմ թոփ մակարդակի, որովհետև թոփ մակարդակի տրանսպորտը որն է, այսինքն նոր, բայց այնտեղ ուրիշ գաղափարներ էլ կա, որ մենք ծնողներից է եկել այդ առաջարկը, որ գուցե այլ մեխանիզմներ դնենք, որ ծնողները կարան իրանք այդ հարցը լուծեն մեր աջակցությամբ, բայց դա առանձին թեմա է, դեռ որևէ բան չեմ ուզում ասեմ։ Բայց հիմա մենք արձանագրենք, թե մենք հիմա ինչ ենք ֆինանսավորում։ Ավտոմոբիլային ճանապարհ Հարագածոտնի մարզում Գետափի դպրոց գնացող 0.2 կիլոմետր ճանապարհի հատված, Վերին Սասնաշենի հիմնական դպրոց գնացող 1.6 կիլոմետր հատված, Գեղարքունիքի մարզում Ծափաթաղի դպրոց գնացող 0.8 կիլոմետրանոց հատված, Լոռու մարզի Աթանի հիմնական դպրոց գնացող 0.4 կիլոմետրանոց հատված,
դեպի էլի Լոռու մարզում Շամուտի հիմնական դպրոց գնացող 0.7 կիլոմետրանոց հատված, Լոռու մարզում Բազումի թիվ 21 հիմնական դպրոց գնացող 1.2 կիլոմետր հատված, Սյունիքի մարզի Լեռնաձորի դպրոց գնացող 285 երևի վրիպակա, հա, կիլոմետրա գրած, մետր հատվածի հիմնանորոգում եւ Տավուշի մարզի Լուսաձորի կրթահամալիր գնացող 1.5 կիլոմետր հատվածի միջին նորոգում եւ 700 մետր հատվածի հիմնանորոգում։ Հիմա հաջորդը սրանք նախագծային նախագիծն ենք պատվիրում հիմա թվարկվածները եւ արդեն մրցույթների փուլում են Լոռու մարզի Ամրակիցի դպրոց գնացող 1 կիլոմետր հատվածը եւ Լոռու մարզի Բովաձորի դպրոց գնացող 416 մետր հատվածը։ Սրանք դպրոցների մասով կան դիտարկումներ, համեցեք Տիկին Անդրես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես կուզեի նաև ընդգծել, որ այն ինչի մասին մենք խոսում ենք, նաև տեղի է ունենում արդեն այսօր եւ ծնողների նախաձեռնությամբ, օրինակ, մենք կապսում բացեցինք նորակառույց դպրոց եւ եթե այսօր գնանք եւ տեսնենք, թե որ բնակավայրերի երեխաներն են սովորում կապսի դպրոցում, կտեսնենք, որ հարակից բնակավայրերից էլ ծնողները հաշվի առնելով ձևավորված նոր պայմանները, իրենց իսկ միջոցներով այսօր փորձում են այդ հարցը լուծել եւ երեխաներին տալ հնարավորություն այդ դպրոցներում ընդգրկվելու։ Եվ ես առավել քան վստահ եմ, որ առաջարկվող համալիր մոտեցմամբ, որովհետև այլ բան քան մենք անում ենք դա հնարավոր չի կոչել, ձևավորելով դպրոցական նոր միջավայր, աշխատելով եւ ապահովելով նոր ճանապարհներ եւ ապահովելով նաեւ տրանսպորտային պատշաճ տեղափոխումը, մենք ըստ էության յուրաքանչյուր բնակավայրում, յուրաքանչյուր տանը ապրող մարդուն տալիս ենք հնարավորություն իր երեխայի համար այդ կրթության հասանելիությունը ապահովել։ Ու սա շատ կարեւոր փաստարկ է, պարոն վարչապետ, որտեղ կարծում եմ ձևավորված խոսույթը ամբողջությամբ կեղծ է եւ մենք ուղղակի պիտի շատ չուզենք չտեսնելու, որ տարիներ շարունակ մարդիկ բնակավայրերից տեղափոխվել են, որպեսզի իրենց երեխաների համար այդ կրթությունը ապահովեն։ Մեր տասնյակ գյուղեր դատարկվում են, որովհետև երբ որ մարդկանց դատարկվել են արդեն։ Այո, երբ որ գալիս է երեխային դպրոց տանելու ժամանակը, բազմաթիվ են ընտանիքները, որ տեղափոխվում են զուտ այն պատճառով, որ իրենց երեխան գնա լավ դպրոց, իրենց ընկալմամբ եւ պատկերացմամբ։ Եվ հիմա կառավարությունը ասում է կարիք չկա փոխելու բնակության վայրը։ Ապրեք այնտեղ, որտեղ ապրում եք, եւ ձեր երեխան կգնա լավ դպրոց։ Ես կարծում եմ, որ սա ամենակարևոր հանձնառություններից մեկն է, որ կառավարությունը ստանձնել է եւ մենք մեծ հաջողությամբ համատեղ գործընկերների հետ իրականացնում ենք 100-ից ավել դպրոցներում արդեն այդ պայմանները ձևավորված են, մյուսներում էլ աշխատանքները ամփոփման փուլում են ու կարծում եմ երևի ավելի շատ կոմունիկացիայի խնդիր ունենք այս ուղերձները ու այս տեղեկատվությունը տեղ հասցնելու, բայց սա գյուղերը զարգացնելու եւ ոչ թե հակառակի մասին է։ Համեցեք, պարոն Խուդաց։ Պարոն վարչապետ, ես մի կարճ դիտարկում անեմ։ Այս ցանկը ավելի մեծ էր, քան ձեր ընթերցածը, ես դա նկատի ունեի, երբ որ ասացի կառավարության եւս մի որոշումով չզեկուցվող հարցերում էլի ճանապարհներ կան, որոնք դպրոցների ճանապարհներ են։ Մենք հետեւյալ բաշխումն ենք արել, մինչեւ 2 կիլոմետր երկարությամբ ճանապարհի պատվիրատուն կլինի տվյալ մարզի մարզպետի աշխատակազմը եւ 2 կիլոմետրից ավել երկարությամբ ճանապարհի պատվիրատուն կլինի ճանապարհային դեպարտամենտը, փորձել ենք այս բաշխումը անել, այո, եւ ձեր թույլտվությամբ ես ընթերցում նաև շարունակությունը։ Մյուս մեծի մեջ կա, այդ թվում նաև դրանքին։ Շատ լավ։ Կարդամ, հեսա մյուս փաթեթն էլ կկարդամ, մի քիչ երկար է, բայց ոչինչ։ Համեցեք, ու կան այլ դիտարկումներ։ Շերտ եմ ուզում բացել, որի մասին մենք չենք մտածում, բայց նոր հիշեցի։ Աշխարհում շատ երկրներ իրենց որևէ թաղամասի կամ գյուղի, բնակավայրի անշարժ գույքի գները որոշում են, թե այդ թաղամասում լավ դպրոց կա, թե չկա։ Այսինքն նույնիսկ երբ որ ուզում ես ձեռք բերես որևէ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է դրանով ամենահայտնի, երբ որ ուզում են թաղամասում ձեռք բերել, ասում են այդտեղ գները թանկ կա, որտեղ այդտեղ շատ լավ դպրոց կա։
Եվ սա նաև բերելու է մեր այդ գյուղական համայնքների այդ իմաստով զարգացմանը, իհարկե նաև մյուս ենթակառուցվածքների իմաստով, բայց շատ կարևոր ցուցիչ է Տիկին Անդրեասյանը, որ ասում է տեղափոխվում են այլ բնակավայր, սա նաև այդ աշխարհում ընդունված ներքին միգրացիոն կտոր է, որ մարդիկ հաշվի են առնում իրենց տունը ձեռք բերելու, այդտեղ լավ դպրոց կա, թե չէ։ Շնորհակալություն։ Լավ, հարգելի գործընկերներ, մենք այսինքն ես կարող ենք դնել քվեարկության այս հարցը, եթե էլ դիտարկումներ չկան, խնդրեմ ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, չզեկուցվող հարցերի փաթեթով մենք ճանապարհային բավականին մեծ փաթեթ ունենք, որը վերաբերվում է եւ նախագծերի մեկ, այսինքն սկսում ենք պլանավորմանը եւ աշխատանքների ձեռքբերմանն էլ կա։ Պարոն Ղուդաց։ Նախագծերի չէ, պարոն վարչապետ, աշխատանքներին առանձին կանդրադառնամ կամ հիմա Այսինքն այս փուլում նախագծերն են, սկսում ենք մեկնարկը։ նախագծեր եւ փորձաքննություններ եւ փորձաքննություններ նախագծերն այլ բան։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, թվարկեմ այն ճանապարհները, որոնց նախահաշվային փաստաթղթերի ձեռբերման մասին որոշումը կայացրեցինք արդեն չզեկուցվող փաթեթով։ Սյունիքի մարզում M2 ավտոճանապարհի Անգեղակոթի Խաչմերուկի հարակից հատվածում ծանրակարճ եւ մեծ եզրաչափերով տրանսպորտային միջոցների անշարժ կշռման նոր հենակետին մոտեցող 0.8 կիլոմետր ավտոճանապարհի կառուցում։ Արմավիրի մարզում Լուսագյուղ բնակավայրից դեպի Ակնաշեն եւ Էջմիածին բնակավայրեր գնացող 6.5 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզ Վաղարշապատի համայնքը շրջանցող 4.6 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ M3-ից դեպի Զվարթնոցի շենքեր թաղամաս։ Արմավիրի մարզում M3 միջպետական ավտոճանապարհի Էջմիածնից մինչև Դաշտ տանող 4.8 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Միխայելովկայի Խաչմերուկից դեպի Գոգավանի Մաքսատուն 7.8 կիլոմետր երկարությամբ ճանապարհատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզի Երևանից դեպի Դիլիջան հատվածում ճանապարհի լուսավորության համակարգի կառուցում։ Այս ամբողջականի մասին է խոսքը։ Ամբողջական կունենանք բան վարչապետ, կամ ամբողջական կանենք կամ փուլերով։ Չէ, դե այստեղ հիմնական գաղափարը նրանից է Երևանից Դիլիջան ուզում ենք ճանապարհ լուսավորենք ամբողջը ծայրից ծայր, որովհետև դա ամենամեծ բանոկ ճանապարհն է եւ ամենաշատ վթարները այդտեղ են լինում եւ այսինքն գաղափարը հետեւյալն է, արդեն անցնում ենք այդ փուլին, երբ որ մենք ամբողջական, դե հաջորդ փուլում առաջինը սկսում ենք Երևան-Դիլիջանից, որը ընթացքում կնայենք ինչ փուլերով ենք անում, բայց նաև բնականաբար մյուս ուղղությունները մեր հիմնական ռազմավարական նպատակներն է, որ միջպետական ճանապարհները պետքա լուսավորություն ունենան, այսինքն գիշերը պետքա լուսավորություն ունենան, սա նաև տրանզիտային տրամաբանությամբ է շատ կարևոր, որ ճանապարհի անվտանգության մակարդակը բարձրացնենք, որպեսզի նաև միջազգային փոխադրումները Հայաստանով անելը լինի ավելի հարմար։ Արմավիրի մարզում Արաքս բնակավայրից մինչև Վանանդ բնակավայր գնացող ճանապարհի 6.4 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Աղթալա բնակավայրի վարչական տարածքում 150 մետր երկարությամբ ճանապարհահատվածի վերակառուցում։ Կոտայքի մարզում H2 ավտոճանապարհի Աբովյանից Արզնի եւ Նոր Գեղի գնացող ավտոճանապարհի Արզնու ձորի հատվածի 6.7 կիլոմետր երկարության հատվածի հիմնանորոգում։ Այս այն կտորն է, որի հետ կապված, երբ որ կամուրջը նորոգվում էր, նիստում ես հանձնարարեցի, որպեսզի այդ հատվածն էլ նորոգվի։ Կոտայքի եւ Արագածոտնի մարզում H4 ավտոճանապարհի Զորավան բնակավայրից դեպի Արագյուղ եւ Երնջատափի բնակավայրեր գնացող ճանապարհատվածի 12.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Կոտայքի մարզում Աղվերան բնակավայր տանող ճանապարհի 3.8 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արարատի մարզի Վեդի բնակավայրից դեպի Ուրցաձոր բնակավայր գնացող 7.3 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Արարատի մարզում Փոքր Վեդի բնակավայրից դեպի Լուսառատ եւ Եղեգնավան բնակավայրեր գնացող 11.3 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Եղեգնավանում ոնց որ մանկապարտեզել ենք, չէ՞, կառուցում։ Այսօրվա հրատապ ծրագրերի ցանկում ոնց որ կար։
Արմավիրի եւ Արարատի մարզեր Ռանչպար բնակավայրից դեպի Արաքս եւ Ջրառատ բնակավայրեր գնացող 13.3 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Դարբնիկ բնակավայրից դեպի Հայանից եւ Վայեսյան բնակավայրեր գնացող 13 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Շիրակի մարզում Արթիկ համայնքից դեպի Նոր կյանք բնակավայր գնացող շուրջ 620 գծամետր մայթերի կառուցում։ Լոռու մարզում Վարդաբլուր բնակավայրի մուտքից մինչև գյուղի կենտրոն եւ գյուղի կենտրոնից դեպի Վարդաբլուրի դպրոց գնացող 1.5 կիլոմետր ճանապարհատվածի եւ H24-ից դեպի Հոբարծի գնացող 0.9 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Սա այն կետերից էր, որի մասին նախարարը ասեց դպրոցների։ Տավուշի մարզում H36 ավտոճանապարհի Իցակարից Բերդ տանող ճանապարհի 9.8 կիլոմետր երկարությամբ հատվածի նորոգում։ Դե միջև Գանձակարի Իցակարը ավարտվեց, հիմա Իցակարից միջև Բերդ ճանապարհն էլ անենք, որպեսզի ամբողջական լինի։ Իմիջիայլոց հրատապներում մենք նաև Իջևան եւ Գանձակարի հատվածում մի կտոր կա, որը վատ վիճակում է, քանի որ Իցակար Գանձակարը կառուցվել է, հիմա այդ կտորն էլ կանենք, որպեսզի ինչած նոր այն մյուս հատվածն էլ պետքա նայել, չնայած վատ վիճակում չի, որ մոտենում է Գանձակարի Իցակարին, էդ էլ նորոգենք, որ նոր ճանապարհին մոտեցող ճանապարհները լինեն լավ վիճակում։ Տավուշի մարզում Բերդից Տավուշ գյուղի Խաչմերուկ տանող ավտոճանապարհի 4.6 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզում Պարավաքար տանող ավտոճանապարհի 22.3 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Վայոց ձորի մարզում Եղեգնաձոր բնակավայրից դեպի Գլաձոր բնակավայր եւ Վերնաշեն համայնքի Գլաձոր պատմական հուշարձան տանող 15.5 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում Սաղմոսավան բնակավայրը M3 միջպետական նշանակության ավտոճանապարհի հետ կապող 2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզում H58 ավտոճանապարհի Կիրանց բնակավայրի վարչական տարածքով անցնող հատվածում լուսավորության համակարգի կառուցում։ Արագածոտնի մարզում M1 միջպետական նշանակության ավտոճանապարհը Թալին բնակավայրի հետ կապող 1.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Բագարան եւ Երվանդաշատ բնակավայրերը բաժանող Խաչմերուկից դեպի Երվանդաշատ բնակավայր եւ ՀՀ սահման գնացող ավտոճանապարհի 9.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզում Բերդ բնակավայրից դեպի Վերին Կարմիր աղբյուր բնակավայր գնացող 2.7 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Շիրակի մարզում Ամասիայից դեպի Բերդաշեն գնացող 1.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհատվածի հիմնանորոգում։ Վայոց ձորի մարզում Սելիմի Լեռնանցքից դեպի Քարագլուխ գնացող 13 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում M2-ից դեպի Սիսիանի օդանավակայան գնացող 350 մետր հատվածի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում Կոշ բնակավայրը M1 միջպետական նշանակության ավտոճանապարհի հետ կապող 2.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում Սարալաճ բնակավայրը Ապարան Լուսագյուղ ավտոճանապարհին կապող 2.5 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում Քուչակ բնակավայրից դեպի Եղիպատրուշ բնակավայր եւ Սուրբ Աստվածածին եկեղեցի գնացող 9.2 կիլոմետր ճանապարհատվածի վերակառուցում։ Արագածոտնի մարզում Ցամաքասար Զարինջա ավտոճանապարհի 2 կիլոմետր հատվածի եւ դեպի Զարինջայի դպրոց գնացող 0.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում Զովասար Գառնահովիտ ավտոճանապարհի 3 կիլոմետր հատվածի եւ դեպի Գառնահովիտի դպրոց գնացող 0.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Ջրաշեն Արարատի մարզի Ջրաշեն բնակավայրից դեպի Երևան համայնքի Նուբարաշեն վարչական շրջան գնացող 2.1 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արարատի մարզում Քաղցրաշեն բնակավայրից դեպի Նորաշեն բնակավայր գնացող 3.3 կիլոմետր ճանապարհատվածի հիմնանորոգում։ Արարատի մարզում Վեդի համայնքից դեպի Գոռավան եւ Արարատ բնակավայրեր գնացող 7.5 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արարատի մարզում H10-ից դեպի Ուրցալանջ բնակավայր գնացող 1.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։
Արարատի մարզում M2-ից դեպի Վարդաշատ բնակավայր գնացող 1.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Մեծամոր համայնքից դեպի Ակնալիջ բնակավայր գնացող 2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Մայիսյանից Արմավիր քաղաք գնացող ավտոճանապարհի 1.5 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Վաղաշապատ համայնքից դեպի Արտիմետ, Խորոնք, Առատաշեն բնակավայրեր գնացող 4.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում դեպի Արմավիր քրեակատարողական հիմնարկ գնացող 3.2 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Մերձավան եւ Այգեկ տարող ավտոճանապարհի 8.6 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Գայ բնակավայրից դեպի Ակնաշեն բնակավայր գնացող M3 ճանապարհին միացող 2.6 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Լուկաշին բնակավայրից դեպի Նորավան եւ Արմավիր գնացող ավտոճանապարհի 4.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Մրգաշատ բնակավայրից դեպի Արևիկ, Եղեգնուտ եւ Երասխահուն բնակավայրեր գնացող 8.2 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Արտաշար բնակավայրի վարչական տարածքով անցնող 3.3 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում Գայ բնակավայրից դեպի Հովտաշատ բնակավայր գնացող 2.7 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Արմավիրի մարզի Հացիկ բնակավայրի վարչական տարածքով անցնող 3.5 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Գեղարքունիքի մարզում Գավառ համայնքից դեպի Նորատուս բնակավայր գնացող 2.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Գեղարքունիքի մարզում Մարտունի համայնքից դեպի Վաղաշեն բնակավայր գնացող 0.8 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Գեղարքունիքի մարզում Մեծ Մասրիկ բնակավայրից դեպի Կախակն բնակավայր գնացող 6.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Շենավան արևաշխող բնակավայրերը M7 միջպետական նշանակության ավտոճանապարհի հետ կապող 4.9 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Շիրակամուտ բնակավայրի միջով անցնող M7 միջպետական նշանակության ավտոճանապարհից դեպի Չիշխանավանք գնացող 2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Աղթալա, Մեծայրում, Ճոճկան եւ Քարկոպ բնակավայրերը M6 միջպետական նշանակության ավտոճանապարհին միացնող 15 կիլոմետր հատվածի վերակառուցում։ Լոռու մարզում Ստեփանավանից դեպի Արմանիս գնացող 6.6 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Լուսախբյուր բնակավայրից դեպի Խնկոյան բնակավայր գնացող 2.4 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Քարաբերդ բնակավայրը M6 միջպետական նշանակության ավտոճանապարհին միացնող 4.3 կիլոմետր հատվածի եւ այդ ճանապարհից դեպի Զորամաս տանող ճանապարհահատվածի 2 կիլոմետր հիմնանորոգում։ Լոռու մարզի Վահագնի եւ Անտառամոտ բնակավայրերը M6 միջպետական նշանակության ավտոճանապարհին միացնող 4.7 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզի Բազումից դեպի Ազնվաձոր գնացող 1.5 կիլոմետր ճանապարհահատվածի եւ մինչեւ Բազումի դպրոց 0.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Գարգար բնակավայրից դեպի Պուշկինո գնացող 2.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում էլի դպրոցների ճանապարհը։ Ալավերդի բնակավայր դպրոցի ճանապարհ։ Ալավերդի բնակավայրի երիտասարդական փողոցից դեպի Կարճաճկուտ բնակավայր գնացող 11 Կաճաճկուտ բնակավայր գնացող 11.4 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում Ստեփանավան քաղաքի Ռաֆու փողոցի հիմնանորոգում։ Լոռու մարզում Նորաշեն բնակավայրից դեպի Արծնի բնակավայր գնացող 2.9 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Լոռու մարզում M3-ից դեպի Քարաձոր գնացող 0.7 կիլոմետր, M3-ից դեպի Ղուրսալ գնացող 4.1 կիլոմետր եւ մինչեւ Ղուրսալի դպրոց գնացող 0.1 կիլոմետր ճանապարհահատվածների հիմնանորոգում։ Կոտայքի մարզում էլի դպրոցի ճանապարհ է H28-ից դեպի Մարմարիկ բնակավայր գնացող 0.2 կիլոմետր եւ դեպի Մեղրաձոր գնացող 1.1 կիլոմետր, ինչպես նաեւ մինչեւ Մեղրաձորի դպրոց գնացող 1 կիլոմետր հատվածների նորոգում։
Կոտայքի մարզում Գողթ բնակավայրից դեպի Գեղարդ բնակավայր գնացող 3 կիլոմետր եւ միջև Գողթի դպրոց 0.3 կիլոմետր հատվածների հիմնանորոգում։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի 3-րդ փողոցի 1020 գծամետր հատվածի հիմնանորոգում։ Վայոց ձորի մարզում ԶԴԱ գնացող ավտոճանապարհի 6.5 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Վայոց ձորի մարզում Հերմոն բնակավայրից դեպի Վարդահովիտ գնացող 6.5 կիլոմետր ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզի դեպի Հովք բնակավայր գնացող 3.7 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզում Այրուն բնակավայրից մինչև Լճկաձորի դպրոց գնացող 2.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Տավուշի մարզում Բագրատաշեն բնակավայրից դեպի Բերթավան բնակավայր գնացող 1.8 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում M2-ից դեպի Քարաշենի Զորամաս գնացող 0.6 կիլոմետր 600 մետր ճանապարհի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում H63-ից դեպի Ներքին Հանդ գնացող 6.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում Շաղատից Բալակ տարող ճանապարհի 2.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում Անգեղակոթից Մուցք տանող ավտոճանապարհի 5.7 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում M9-ից մինչև Արավոս բնակավայրի կենտրոն եւ դպրոց գնացող 3.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Սյունիքի մարզում Խնածախից Վաղատուր տանող ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Արատի եւ Գեղարքունիքի մարզում Ուրցաձորից դեպի Մարտունի գնացող ավտոճանապարհի հիմնանորոգում։ Էս էլ է դարակազմիկ ճանապարհներից մեկն է, որը հանգիստ հանդարտ փուլերով պետքա կառուցենք։ Արագածոտնի մարզի Լուսագյուղ գյուղից դեպի Հանքավան տանող ավտոճանապարհի կառուցում։ Էս էլ է դարակազմիկ ճանապարհ, էլի կտոր, մեծ կտորա պետքա կառուցենք։ Եվ նաեւ իմիջիայլոց այդ նաև այս հատվածում ընդհատվեցի, լավ ասեմ։ Մեր տնտեսական աճի կարևոր գործոններից մեկը ենթակառուցվածքների նորմալ վիճակն է։ Էսենա որ շատ վերլուծություն անելու կարիք չկա, որովհետև տնտեսագիտության այն պրիմիտիվ գրքերում եւ դասագրքերում գրված է, որ ենթակառուցվածքների, մասնավորապես տրանսպորտային ենթակառուցվածքների վիճակը էական գործոն է տնտեսական զարգացման համար։ Եվ երբ որ անդադ այլ գործոններ ենք փնտրում, այն ինչ որ մեր աչքի առաջ է, մեր ոտքի տակ է, մենք դա պետքա նկատենք։ Ինչի համար են ասում, այդ որ ասում են դե սկզբից բաներ, հետո ասում են հա դե ասֆալտ են անում, էլի հա դե այդ ասֆալտն է, որ այսօր 78 միլիարդ լրացուցիչ գումար գնաց թոշակառուների բարեկեցությունը ապահովելու, որ այդ ասֆալտը չլներ, այդ 78 միլիարդի առնվազն կեսը գնալու էր բանի շարավոյ բանի փոխելու վրա։ Տրանսպորտային օբյեկտներ Վաղարշապատի շրջանցիկ ավտոճանապարհի վրա գտնվող կամրջի հիմնանորոգում։ Արմավիրի մարզում աշտարակ տրանսպորտային հանգույցի հիմնանորոգում։ Արագածոտնի մարզում M3 ավտոճանապարհի Ծիլքարի հատվածում փլուզվող հողային պաստառի վերանորոգում։ Արմավիրի մարզում M5 ավտոճանապարհի Արմավիրի Ուղեանցի Կարմիր կամուրջի հիմնանորոգում։ Կոտայքի մարզում H1 ավտոճանապարհի Արգելից Արձագան տանող ավտոճանապարհի Արձագանի հատվածում փլուզված հենապատի վերակառուցում։ Լոռու մարզում M6 ավտոճանապարհը Աղթալա բնակավայրի հետ կապող պողպատե ֆերմաներով կառուցված երկրորդ կամրջին կից նույն թռիչքային կառուցվածքով նոր կամրջի կառուցում։ Տավուշի մարզում Խաշթարակի վթարային վիճակում գտնվող կամրջի փոխարեն երկու միմյանց կից պողպատե ֆերմաներով կամուրջների կառուցում։ Կամուրջները դրած է արդեն ֆիզիկապես, սա մոտեցող ճանապարհները, ճանապարհը որն է մի քանի մետր, երևի 50 մետր ամեն կողմից ասֆալտ պետք է արվի։ Հախում գետի վրա Տավուշի մարզում պողպատե ֆերմաներով կամրջի կառուցում։ Տիկին Անդրեասյանից պատմական կամրջի նորոգումը գնում է, չէ՞։ Արդեն մեկնարկում ենք շինարարական աշխատանքները, կապալառուն ընտրվում է։ Այսինքն մրցույթ եղել է հաղթող։ Եվ մյուս կամուրջներով էլ աշխատանքը նույնպես գնում է։ Շատ լավ։ Տավուշի մարզում H58 ավտոճանապարհի նոյեմբերյանի հատվածում փլուզված հենապատի վերականգնում եւ Գեղարքունիքի մարզում
H30 ավտոճանապարհի այգուտ բնակավայրի տարածքում հողային պաստառի շեպի ամրացում։ Հարգելի գործընկերներ, այսքանն էին, որոշում ընդունելի կարիք չկա, որովհետև ընդունված է որոշումը եւ մեր փորձը ինչա ցույց տալիս նաեւ, որ ինչքան շատ լինեն ճանապարհները, այդքան լավ եւ նաեւ նախկինում մենք էլի շատ ճիշտ որոշում ենք կայացրել, որ հիմնական ճանապարհներին զուգահեռ ճանապարհները նորոգենք, որը մեզ հնարավորություն է տալիս Իմիջիալոց սկզբից մտածում էինք եղած ճանապարհները լայնացնենք, բայց հետո մտածեցինք, որ զուգահեռ ճանապարհներ կա, զուգահեռ ճանապարհները կառուցենք, համ լրացուցիչ բնակավայրեր կմտնենք, համ այլ ընտրանքներ կստեղծվի, համ տնտեսական գործունեության արյալը կընդլայնվի եւ դրանք իրենց էֆեկտները տալիս են։ Հիմա ես նաեւ մարզպետների հետ շփումներում ասում եմ, որ զուգահեռ ճանապարհներին ուշադիր լինենք, որովհետեւ հիմա չէ, բայց հետագայում այս առաջիկայում, որ մեր ապաշրջափակումը ամբողջական տեղի ունենա, մասնավորապես, ասենք, մեզ ծանոթ Երևան, Իջևան-Երևան ճանապարհը էականորեն ծանրաբեռնվելու է եւ մենք մարզի ներսի երթևեկությունը պետքա զուգահեռ ճանապարհներով ավելի հարմար ճանապարհներ ունենանք, որպեսզի ներքին հաղորդակցության համար ավելի շատ օգտագործվեն այդ ճանապարհները։ Հիմա Հրազդանից օրինակ Երևան եկող ճանապարհները կառուցել ենք, ավարտական փուլում են, բայց եւ դա նաեւ զբոսաշրջային շատ կարեւոր էֆեկտ է ունենում եւ տնտեսական շատ կարեւոր բան ունեիք ասելու, պարոն Խոդաց։ Պարոն վարչապետ, այս պահին հանրապետությունում 144 կիլոմետր ճանապարհի վրա շինարարական աշխատանքներ են իրականացվում եւ մի կամրջի հիմնականում են հատվածներն, որտեղ եղանակային պայմանները բարենպաստ են այս սեզոնին աշխատանքներ իրականացնելու։ Դա անցած տարվա բանի 500-ի հետ կապ չունի, չէ՞։ Այս տարվա աշխատանքները արդեն սկսել են Անցած տարվա 500-ի հետ կապ չունի, դրանց մի մասը անցած տարի են մեկնարկել, բայց 500-ի ցանկում չեն եղել։ Մենք 500-ը հաշվում ենք, երբ որ վերին շերտի ասֆալտը տեղադրում ենք, նոր դա մտնում է մեր 500-ի ցանկ։ Մի մասն էլ այս տարվա հայտարարված մրցույթներով շինարարական աշխատանքներ են։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։